արդյոք ավելի մեծ երջանկություն, քան սրտացավ ու սիրելի մարդկանցով շրջապատված լինելը, առավել ևս, որ ինձ համար կյանքում ամենակարևորն է ամուսինս, ընտանիքը ու աշխատանքս։ Աշխարհի առեղծվածներից մեկը կինն է, կյանքի աղբյուրը, ընտանիքի շարունակելության պահպանողը, բնության և մարդու գեղեցկության միջնորդը և, ինչպես ընդունված է ասել, թույլ սեռի ներկայացուցիչը։ Մի բան, որ հենց սկզբից էլ խիստ կասկածելի է եղել, որովհետև կինը միշտ էլ ապացուցել է, որ շատ առումներով ինքն ավելի ուժեղ է ուժեղ սեռից։ Հենց այստեղից էլ սկսենք, և ես աշխարհի ամենահմայիչ կանանցից մեկին, Սոֆի Դևոյանին, ասում եմ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Դևոյան, որ ոլորտներում եք դուք գերազանցում ուժեղ սեռին։ Ой, երևի միայն մեկ, որ տղամարդը չի կարող ծննդաբերել։ Այսօր դուք ճանաչված ու սիրված արվեստագետ եք, դերասանուհի եք, մայր եք, Տատիկ եմ։ Տատիկ եք, հաջողակ և սիրված սկեսուր եք, հրաշալի պարուհի եք, պարուսույց եք, որտեղ եք դուք ձեզ ավելի լավ զգում, որ ոլորտն է ձեզ ավելի հոգեհարազատ։ Այն ոլորտը, որը ես սիրում եմ, ես սիրում եմ ընտանիք, ես սիրում եմ իմ աշխատանքը։ Այդ երկու ոլորտում ես ինձ հիանալի եմ զգում։ Որևէ այն ամենը ինչ անում եմ, անում եմ հաճույքով։ Գարունը սովորաբար մենք համարում ենք, նու ընդհանրապես այդպես է, բնությունը արթնանում է, զարթոնք է, այդ ամեն ինչի մեջ կա սեր, կա խինդ, կա ուրախություն։ Արդյոք գարունը ուրախացնում է ձեզ, բացում է ձեր սիրտը այս ձմռան ցրտից հետո։ Դե բնական է, գիտեք, երբ որ երիտասարդ էի, սիրում էի ձմերը, ամառը, աշունը, գա, ամեն ինչ, ու միշտ մտածում էի, եթե մեծանամ, երևի կփոխվի այս վիճակը սիրելու, հա՞։ Մի քիչ փոխվել է, եթե առաջ սիրում էի ձմեր, հիմա ուզում եմ ձմերը շուտ վերջանա, որովհետև այո, ամենաշատը սիրում եմ գարունը և աշունը, այդ կլիման ինձ շատ մոտ է, ոչ շատ ցուրտ է, ոչ շատ տաք է, ես ինձ շատ լավ եմ այդ ժամանակ զգում, և այո, ես ամեն օրն եմ սիրում վարդան, երբ որ ես աչկերս բացում եմ, տեսնում եմ արև, տեսնում եմ, որ ես կամ, ես Աստծուն ասում եմ շնորհակալություն և որը սկսում եմ։ Դա երջանկություն չի։ Երդի։ Երջանկություն։ Իսկ նույն արևը նաև ստիպում է, որ ստեղծագործող մարդը ավելի պրպտում դառնա, ավելի շատ մտածի, ավելի նոր հետաքրքիր բեմադրություններ, պարեր։ Այն ինչ վերաբերում է բեմադրության, ես երբեք չեմ կարող ասել, ինչն էին դրդում, որ ես ուզում եմ այսօր գամ, մտնեմ դահլիճ և նոր պարբ եմ ադրել։ Դա շատ պատահական կարող աստացվի։ Կարող ես ինչ-որ բան տեսնեմ և պատկերացնեմ ուրիշ բան և ստեղծվի մի հատ։ Օրինակ հիմա աշխատում եմ, չեմ աշխատում, նոր պիտի աշխատեմ, մի շատ հետաքրքիր, շատ օրիգինալ, շատ անսովոր պրոյեկտի վրա։ Ու դա էլ ծնվեց շատ պատահական։ Շատ պատահական, որտեղ ես այնքան ներկայացումներ եմ արել, էլ Կոմիտաս, էլ Ամառաս, շատ, շատ ներկայացումներ, Շարլ Ազնաուրն եմ ներկայացումներ վիրել։ Ես մեկը գլուխ գործոց է լինելու։ Ես մեկը, դե համես չի լինի իմ կողմից, ես ինքս իմ մասին ասեմ գլուխ գործոց, բայց որ կլինի շատ անսովոր, թե իր զգեստներով, թե իր, չգիտեմ,
չեմ կարող ցավոք սրտե ասել ոչ անունը, ոչ էլ դա ինչ է լինելու, բայց ճիշտն ասած հիմա ես ամբողջ կյանքում չեմ ունեցել սպոնսորներ։ Ես երբեք չեմ դիմել մարդկանց, չնայած գիտեմ, եթե դիմեի, չէին մերժի, որտեղ դա արվեստի համար է արվում, բայց հիմա պատկերացրեք, ուզում եմ գտնել սպոնսորներ եւ անել այդ պրոյեկտը, որովհետեւ ինքը բավականին բարդ պրոյեկտ է։ Իսկ գուցե դա պետական մակարդակով արվի այդ գերհզոր պրոյեկտը, չգիտեմ։ Ես արդեն պատկերացնում եմ, եթե դուք այդքան ոգևորված ներկայացնում եք, ուրեմն հաստատ հրաշալի մի բան կա։ Այն, որ նա ազգային է եւ մի քիչ այսօրվա շունչն էլ կունենա անպայման, որովհետեւ միայն դա կստիպի, որ այսօրվա երիտասարդությունն էլ ընդգրկվի եւ դանայի։ Ճիշտ ասած, սկզբից ուզում էի շատ գլոբալ ու շատ մեծ անեի, մի 250 հոգի մարդ բեմ անեի։ Հետո հասկացա, որ հիմա դա ռեալ չի, որովհետեւ ինքը պետքա շատ մոբիլն լինի, հա։ Քանակը այդքան շատ պետք չէ լինի, որ դու կարողանաս դա միգուցե եւ շաբաթը 3 անգամ խաղաս այդ ներկայացումը туриզմի համար, туриստների համար ներկայացնես, դա կարողանաս դուրս հանել, իսկ դրա համար շատ մեծ քանակ այսօր ռեալ չի։ Այսօր շատ բան է փոխվել։ Մարտի 8-ը սիրում եք։ Գառնան առաջին տոնն է, կանանց նախկինում միջազգային տոներ, հիմա մենք հայրս միամսյակ հայտարարեցինք կանանց տոների միամսյակ, սկսում է այսօրվանից մարտի 8-ից եւ շարունակելու է մեկ ամիս շարունակ, չնայած մեկ-մեկ ասում ենք կանանց տոնը 11 ամիս է, այս մեկ ամիսն ենք մենք փորձում հանգստանալ իրականում։ Սիրում եք գառնան այս տոնը։ Շատ եմ սիրում, աչքերս երբ բացում եմ, դա մեր տան տրադիցիան է, իմ ամուսինը, իմ մեր բոլոր տան կանանց համար բերում այս այսպես մեծ փունջ միմոզաներ, ու բոլորի սենյակում միմոզաները արդեն դրած են լինում։ Շատ եմ սիրում, ընդհանրապես ես տոներ սիրում եմ, բոլոր տոները, դա ուրախություն է, դա լավ տրամադրություն է, դա մի առիթ է նորից հավաքվելու, նորից նշելու, չքան շատ տոն լինի, եւ հիմա գիտեք շատ տոներ ենք նշում, դա շատ լավ է։ Մի անգամ մի առիթով դուք եւ Մարտիրոսը ասել եք, որ ընտանիքում հաջողության գրավականը կայանում է նրանում, որ չկա մրցակցություն։ Ճիշտ է, չկա։ Մենք բոլորս իրար շատ հարգում ենք, ոչ միայն ես ու Մարտիրոսը, իմ տղաս, իմ հարսս, թորներս, եթե մենք որևէ հարց ենք լուծում, հա, մենք բոլորս հավաքվում ենք ընտանիքով, քննարկում ենք եւ մենք ոչինչը ձեզ։ Գիտեք, գալիս ենք ինչ որ մի կոմպրոմիսի, չկա այդպեսի հասկացողություն, զիջել, չզիջել, գտնում ենք, որ ամենաճիշտն է, դա էլ ընդունում ենք։ Եղել է մի հարց, որ փոքրիկ Սոֆի ասածը ընդունեք եւ համարեք, որ շատ խելացի ու շատ ճիշտ բան է ասում։ Սոֆին այնքան խելացի է, այնքան իմաստուն է, իր տարիքի համար ես մեկ-մեկ զարմանում եմ։ Ու ես շատ իր կարծիքի հետ հաշվի եմ նստում, այո։ Շատ, ու ինքը շատ շատ հետաքրքիր երեխա է, շատ։ Հիմա ուզում եմ մի փոքր մենք հետ գնանք, որտեվ եթե զրուցակից այդ նախկինում ճանաչված պարուհի, հետո հրաշալի պարուսուց, պրոֆեսիոնալ մարդ է, այս հարցին երևի բազմիցս ամեն մի հաղորդման ժամանակ երևի ասել եք, նշել եք, փորձենք այս անգամ էլ ձեր հիմնական կոչումին անդրադառնալ, ինչ է պարը, որտեղից սկսվեց ձեզ համար։ Պարը, ես ճիշտ ասած երազում էի դառնալ դերասանուհի, բայց իմ մայրս գտա, որ ես պիտի պարեմ անպայման։ Եվ կարծում եմ մամաս ճիշտ էր։ Ես պարը ինձ համար, չգիտեմ, տրիվիալ բաներ ասեմ, որ դա իմ կյանքն է, որ դա շարժում է, որ ինձ համար չունի սահման։ Այդ դա է ինձ շատ գերում բարի մեջ։ Մայրիկը հաճախ էր ներկա լինում համերգներին։ Միշտ, միշտ։
Մենակ իմ հոբելանի չկար, բայց միշտ ինքը իր տեղը ուներ, միշտ ներկա էր, միշտ ինձ օգնում էր. Մայրս էր, որ ես ստեղծեցի Պարի Հոգու թատրոնը, ինքը ասեց, ես արդեն դուրս եկա Պարի Պետականից, մի տարի նստեցի տանը, մաման ասեց, և դու ինչքան ես տանը նստելու, ասեցի չգիտեմ, ասեց ստեղծի քո համույթը, ժամանակ ինքը տենց ասեց, դու կարող ես և դու դա կանես, ու ստեղծվեց այդպես Պարի և Հոգու թատրոն։ Իսկ ով դրեց անունը Պարի և Հոգու թատրոն, ինչպես ծնվեց այդ։ Ծնվեց, ես զգացի, որ սկզբից ինքը իրոք, պրոստը համույթ էր, տենց սկսեցինք ծրագիրը պատրաստել, ամեն ինչ, ես միշտ ասում էի, դուք հոգի չունեք, ուրա ձեր հոգին, առանց հոգու չի լինի արվեստ, ու զգացի, որ ես շատ եմ այդ խոսքը ասում, ու հետո ամուսինս ասեց, իսկ ինչու անունը չդնենք Պարի և Հոգու թատրոն։ Այսինքն Մարտիրոսն է կնքել այդ անունը։ Հիմնականում Մարտիրոս շատ բաներ է կնքել, ինքը առաջինը կնքեց այն, որ ժամանակակից ռեպը միացրեց հայկական քոչարիի հետ, այն ժամանակ ոչ մեկը տենց բան չեր անում։ Պարի մեջ գույնը նշանակություն ունի։ Այո, ես բոլոր գույները սիրում եմ, բոլոր գույները ինձ օգնում են տարած ստեղծելու ժամանակ, նկարելու, տեսնելու։ Ես մեկ-մեկ ինպիսի մի համադրություն եմ անում, իմ կողքի կոլեգաներս, դասատուներս ասում են, Սաֆիա Ռայևնա, անհնարին այդ երկու գույնը չի կարող իրար կողք լինի բեմում, հետո բեմում, որ տեսնում են, ասում են, դուք ոնց տեսակ այդ գույները իրար հետ, չեմ կարող բացատրել, երևի Աստված ինձ օգնում է։ Տեսնում եք, թե պարզապես դա այդպես… Չեմ էլ կարող բացատրել, ես տեսնում եմ, զգում եմ, անկախ ինձանից է լինում։ Տիկին Դևանջան, մի հարց պիտի տամ, իր մեջ 4 հարց են ընդգրկում, սա ուզում եմ սրա անկեղծ պատասխանները ստանալ։ Ասում են, մարդուն կյանքում, աշխատանքում և իրականության մեջ 4 գործողություն կա, որ շարժման մեջ է պահում։ Դա վախն է, մրցակցությունը, հետաքրքրասիրությունը և սերը։ Հիմա դուք երբևից է ապրել եք վախի զգացում։ Վախի զգացում, այո, ես կարող եմ պատմել, դա ինձ համար այդ մարդիկ հերոսություն են անում, մեդալներ են ստանում, չէ, օրինակ ես ապրում էի Ռուսաստանում, պատկերացրեք, ցուրտ Ռուսաստան, ձմեր, ու մայրս շատ ծանր հիվանդացավ, ու այդ գիշեր ենքամ վատացավ, այն ժամանակ չկար հեռախոսներ, ու այրս ինձ գիշերվա երեքին արտնացրեց, ասեց, Սովջան, մի բան անենք, գնա ասմա, հեռախոս չկա, որ զանգես, սկորի կանչես, հա, որ գանք ես օգնեն, ու ես ենքամ վախեցա մամայի կյանքի համար, ես գիշերանոցով ոտաբոբիկ, 40 աստիճան ցուրտ, վազել եմ 1 կվարտալ, որ կանչեմ բժիշկներին, իրան գան ու մամայիս փրկեն։ Ես ոնց եմ վազե այդ ձյանվրայով, ոնց, երբ որ ես տուն եմ մտե, պապաս ինձ տեսավ, ասեց, դու սենց ես վազե, դու սենց ես գնացե։ Դա հիմա ես համարում եմ, որ ես փրկեցի մամայիս կյանքը հետ օրը։ Եվ ես գտնում եմ, որ դա մի փոքրիկ հերոսություն էր իմ կողմից, ես երևի ես այդ պահին վախեցա շատ։ Իսկ մրցակցությունից… Մրցակցությունից… Կա մրցակցություն Սոֆի Դևոյանի համար։ Ոյ, դժվարանում եմ ասել, ես չեմ մրցակցում ոչ մեկի հետ։ Իսկ հետաքրքրասեր եք։ Շատ։ Շատ, ես սիրում եմ կարդալ, ես սիրում եմ սովորել, ես չեմ ամանչում, եթե ինչ որևէ բան չգիտեմ, և այսօր եմ դա իմացել, ես շատ հետաքրքրասեր եմ, ճիշտ է, բայց ամենակարևորը ձեր վերջի հարցն է։ Ինչ է սերը։ Իմ մոտ ամենակարևորը սերն է, որտեղ իմ մոտ ամեն ինչ
դրանից է սկսվում։ Եվ աշխատանք եւ ընտանիք։ Ամեն ինչ։ Ես ստեղծել եմ մի սիրո տաճար եւ ապրում եմ այդ տաճարի մեջ։ Քանի որ դուք երեխա ժամանակ հերոսություն եք արելու, երբեմն այդ ձեր հերոսությունը չեմ պարգևատրել, եթե այդպես մի բան լիներ ժամանակին, գուցե որևէ կազմակերպություն մեդալ ձեզ շնորհեր, չէ՞, դրա համար, բայց դուք ստացել եք մի քանի մեդալներ, այսպես ոստիկանության համակարգից եք ստացել, կառավարության վարչապետի մեդալ եք ստացել, այստեղ կա նախագահից ստացած Մովսես Խորենացի մեդալ, ստացել եք նաև Անդրանիկ Օզանյանի մեդալ։ Ընդհանրապես արվեստագետի համար մեդալը ինչ է նշանակում։ Մի քանի պատասխաններ կան, որոնք սովորաբար ասում են արվեստագետները։ Դու ավելի քեզ գնահատված ես զգում։ Այսինքն կարևորում եք սա նաև մարդու կյանքում, նաև արվեստագետի կյանքում, երբ որ քեզ գնահատում են, դու շատ կարևորում ես այս պարգևը, որ վերջապես քեզ։ Շնորհակալ եմ, այո, շնորհակալ եմ, որ գնահատվեց իմ աշխատանքը։ Երևի այդքանը։ Որ ասեմ, ես սպասում եմ ու, տեսեք, ես մինչև հիմա ժողովրդական արտիստ չեմ, ու ես միակ կինն եմ այսօր հանրապետության, մեր հանրապետությունում, որը 30 տարի արդեն իր հաշվին պահում է կոլեկտիվ, այն ինչ որ անում է պետությունը, իմ հաշվին կարում եմ զգեստներ, իմ հաշվին տեղ եմ վարձում, իմ հաշվին աշխատավարձ եմ, ամեն ինչ ես ինքս եմ անում, հա։ Բայց ես չունեմ ժողովրդական արտիստի կոչում եւ հավատացնում եմ, շատ հանգիստ եմ դրան վերաբերվում։ Իսկ վաստակավորներ ստացել եք ներողություն մոտ 84 տարի առաջ։ 84 տվին եմ ստացել, այո։ Ես կարծում եմ, եթե մարդուն գնահատում են, ուրեմն ժամանակին պետք է տան, կամ պիտի չտան ընդհանրապես։ Հիմա օրինակ Վարդան ջան, որին տան ժողովրդական արտիստի կոչում, ես այս տարիքում ինչ եմ անելու։ Ես ինձ այնքան ժողովրդական մարդ եմ զգում, երբ որ դուրս եմ գալի, ինձ բոլորը ճանաչում են, զգում եմ, որ ինձ սիրում են, ես էլ մարդկանց եմ սիրում, դրանից ավելին ինչ կարող արնի։ Լուսահոգի Երվանդ Մանարյանին, աստված հոգին լուսավորի, ժողովրդական կոչում տվեցին 94 տարեկանում։ Դա ճիշտ է։ Ոչ, իհարկե։ Դա ճիշտ չէ։ Դրա համար ինձ համար արդեն միևնույնն է։ Ես դրանով չէ, որ աշխատում եմ, ես դրանով չէ, որ ոգևորվում եմ հիմա, երևի, չգիտեմ, ես անում եմ այն ամենը, անում եմ իմ ազգի համար, ես ուզում եմ մարդիկ գան իմ համերգի, ստանան հաճույք, ինչ-որ մի նոր ոչ տեսնեն, նոր բան տեսնեն, մի, ու իմ ոչը իրոք նման չի ուրիշներին, ես դա գիտեմ։ Երբ հայտարարվեց առաջին անգամ բեմում, որ մենապարուհի Սոֆի Դևոյանը։ Մենապարուհի հենց երևի մի ամսից հետո, որովհետև երբ որ ես ընդունվեցի, այն ժամանակ Ազատ Ղարիբյանն էր, ես դուրս եկավ բեմ ու ես սաղ պարը փչացրեցի, սաղ, լրիվ, տավիղներ էին պարում են ժամանակ։ Ու եկա դահլիճ եմ բանով, որ հիմա ինձ ուղղակի կհեռացնեն, բայց Ազատ Թորգոմիչը ասեց, բոլորդ ազատ եք, Սոֆի Դևոյանն է մնում, Սուրեն Չանչուրյանն է մնում և Գասոյան Լևոնը։ Լավ ասի, ես սխալ եմ արել, բայց ես խեղճ երկու տղաներին ինչ է ինքը թողնում, ու Ազատ Թորգոմիչը ասեց, այդ քո սխալի մեջ, ես այնքան ասեց պլաստիկա տեսա, այնքան գեղեցկություն տեսա, ես քո վրա մենապար եմ դնելու հիմա, այդ երկու տղաների հետ։ Ու ըտեղից սկսվեց, հետո ինքը բեմադրեց իմ վրա սուսերով պարը, որը մենք սկզբից երեքով էինք պարում, հետո Վանոժ Գերասիմիչը արդեն մի հատ մեծ հաստավ արեց։ Այստեղից սկսվեց իմ մենապար, չգիտեմ։ Երբ որ հայտարարվեց, երևի ամենաշատ այդ պահին ուրախացավ մայրիկը, չէ, որ նստած ու նայում էր, որ
Այսինքն երազանքը, որը որ նրա համար դարձավ իրականություն։ Այո, նենց ստացվեց, որ ես հա ոնց որ մտա ու միանգամից մի քանի ամսից հետո արդեն ես մենապար էի պարում։ Դուք ժամանակին շատ ճիշտ ու քայլ արեցիք, թողեցիք քաղաքի կենտրոնը ու գնացիք քաղաքից հեռու վայելելու կյանքը, թե ուզում հասկանալ ինչու գնացիք պատղնի։ Ասեմ, դե պատկերացրեք, ապրում էինք Կինոնայրի մի քիչ ներքև, այնտեղ Ադրի կար, հա, այնտեղ էինք ապրում, ու գիշերները մեքենաները գալիս էին, այնտեղ բինգո, մինգուներ կային, չէ՞, սենց, կամ մեկը գորում էր, Վարդուշ, իչի, Գայանե, արիս, շահել ենք, իք, այնտեղ մի խոսքով, այնքան աղմուկը շատ էր այդ կենտրոնի, հետո մի օր ամուսինս ասեց Մարտիրոսը, Սոֆա, իսկ ինչի մենք չգնանք քաղաքից դուրս ապրել։ Մարդ, դու ո՞նց ես պատկերացնում, ես և գյուղը։ Ասեց, գնանք, փորձենք, տեսնենք, եթե քեզ դուր կգա, կապրենք։ Ու հենց այդ օրը մենք սկսեցինք փնտրել տուն։ Մեկ էլ տեսանք, պտղնիը մի հատ տուն է վաճառվում։ Վերկացանք ու մի անգամից գնացինք։ Քոնք տեսանք մի հատ մեծ տուն է։ Ասի, չէ, Մարտիրոս, այդ հաստատ սխալ են գրել, որովհետև հնարավոր չի, երևի մի զրո պակաս է, իսկ ինչ մեծ տուն է։ Հետո հարցրեցիք, հա, այդքան էր գինը։ Մարտիրոս ասեց, հա, տեսնում ես քեզ էստեղ, ասի, ոնց որ ես տան վրա գրած է, սոֆա։ Մնացինք, ապրեցինք ու վերջ, ու ես հիմա չեմ պատկերացնում, ես ոնց պիտի ապրեմ բնակարանում, մենք ապրում ենք բնության գրկում, դա շատ կարևոր է։ Առավոտվա ծիտիկների ծլվլոցը, լռությունը գյուղի։ Այգի խնամել եք երբևից է։ Ես սիրում եմ, ես նում սիրում ծաղիկներ, այո։ Կանանց տոների միամսյակին նվիրված մեր առաջին հաղորդումը մոտենում է ավարտին։ Այնքան կարճ թված, այնքան բովանդակալից էր, որ հասկանալի պատճառներով շատ հարցեր մնացին չտրված և բնականաբար կցանկանայինք, ինչպես և դուք հեռուստադիտողներդ, երկար վայելել ճանաչված արվեստագետի, հրաշալի մարդու և պարզապես գեղեցիկ կնոջ ընկերակցությունը։ Բավարարվենք նրանով, որ սիրելի արտիստի ստեղծագործական բուրըն կյանքը շարունակվում է, և մենք դեռ շատ առիթներ կունենանք խոսելու, դիտելու ու վայելելու նրա արվեստը, մանավանդ որ այդ ընթացքում մի նոր Սոֆի Դևոյանը արդեն հաստատուն քայլեր կատարում դեպի մեծ Պարի աշխարը, Պարի և հոգու թատրոնի վաղվա գեղեցիկ օրը։ Ուրիշ ձևի ձեռքեր ունի, նա կատարյալ մարմին ունի, ասեմ, ես ինձ կատարյալ մարմին չունեի, իրանման ինքը ուղակի սենց նկարած է, և ինքը ուրիշ ձևի ազգում, ես երբեք չէի ուզի, գիտեք, որ ինքը, ասեր, ես ուզում եմ, ինքը կարող է ուզի տատիկին նմանվի, իրա մամային նմանվի, հա, բայց ինքը շատ ինդիվիդուալ անձնավորություն է, այնքը շատ ինքնատիպ է, ու ինձ դա դուր է գալի։ Իսկ պարը ընտրեցում ցանկություն էր։ Դե ինքը 3 տարեկանից ես իրան արդեն Զարայի հետ բերեցինք մեր դպրոց, ինքը մտավ այդ մթնոլորտի մեջ, մեծացավ մթնոլորտ, ու ինքը 3 տարեկանից արդեն բեմ դուրս եկավ, ու այդպես։ Ինքը սովորում է Մոսկվայում, Գիցիսում, ինքը հիանալի նկարում է, ինքը և դիզայներսկի բանն էլ ավարտեց, մի խոսքով կտեսնենք ինչ կընտրի ինքը իր կյանքում, ընտրությունը իրանն է, բայց ես և իրեն, և իմ մյուս թոռնիկին Գյորգին մեծ ապագա եմ մաղթում, շատ մեծ։ Տիկին Դևոյան, որտեղ եք պահում այս մրցանակները, մեդալները։
տանը։ Իտես, թե պարզապես փակած դրած է մի տեղ ընպես։ Չէ, փակած դրած է մի տեղ, չեմ խափի։ Բայց մենք տանը ունենք մի մեծ սենց բան, որտեղ ամբողջ ստատուետք է կեն, ամբողջ մրցանակներ են, որը նվիրել են տարբեր ժամանակ, թե ինձ, թե Զարուհուն, այ դա այսպես դրված է, իսկ սա բաց լինի, ինքը պիտի փոշոտվի, չէ, ես իրան սենց փակում եմ ու պահում եմ այդպես։ Ինչ կմաղթեք մայրերին, կանանց։ Ոյ, աղջիկներին, մայրիկներին, տատիկներին, սկեսուրներին, զոքանչներին, բոլորին մաղթում եմ, որ ձեզ միշտ զգաք շատ երջանիկ, այդ ամենակարևոր բանն է կյանքում, եղեք առողջ, ժպտացեք, սիրեք միմյանց, ես սիրում եմ ձեզ շատ։ Սելի հեռուստադիտողներ, մեր հյուրը Սոֆի Դևոյանն է, ես չէի կարող այս հաղորդման ընթացքում նաև իմ շնորհակալությունը չասել, ոչ թե ասել պարզապես հենց խոսքերով, ես ուզում եմ մեր ստեղծագործական խմբի կողմից Տիկին Դևոյան, ուզում եմ մեր հեռուստադիտողների անունից մեկ անգամ ևս ձեզ ասել շնորհակալ ենք, որ դուք կաք, շնորհակալ ենք, որ դուք աշխատում ու ստեղծագործում եք, անում եք մի բան, որ նվիրումով եք անում, երբեք չեք մտածում, որ ինչ-որ մեկը դրա դիմաց պիտի ձեզ փոխհատուցի, դուք անում եք այն, ինչ սիրում եք, որտեվ դուք վստահ ասացիք, որ կյանքում ամենակարևորը սերն է, ամեն ինչի նկատմամբ, ընտանիք, աշխատանք, ընկերներ, հայրենիք, հիմա այս ծաղիկների հրաշալի խումբը։ Շատ շնորհակալ եմ։ Ազգում եմ ձեզ։ Շատ գեղեցիկ է։ Սպիտակ վարդեր, շատ եմ սիրում սպիտակ գույնը։ Ես իմացել եմ, որ դուք սպիտակը շատ եք սիրում, նախապատվությունը տվեցի այս գույնին։ Շատ շնորհակալ եմ, շատ գեղեցիկ է։ Ցանկանում եմ, որ բոլոր աղջիկները ստանան շատ գեղեցիկ ծաղիկներ այդ օրը։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեր մարտի 8-ը, շնորհավորեք նաև Զարային, փոքրիկ Սոֆին, ձեր ընտանիքի, ցանկանում եմ առողջություն և ստեղծագործական նորանոր հաջողություններ։ Եթե առողջ։ Հաշտոր, այսօր բոլորի մասին խոսեցիք, բացի իմ տղայիս, իրան էլ առողջություն, բոլորին։ Իրան անիքի անդամ Մարտիրոսին իրան առողջություն, բայց քանի որ օրը տոնական է, օրը կանանց տոնն է, կանանց օրն է, ուստի ես մեկ անգամ ևս բոլորից շնորհավորում եմ, սիրելի կանայք, սիրելի մայրեր, քույրեր, բոլորից շնորհավորում եմ, եղեք առողջ, ուրախ, թող այս գարնան, գեղեցիկ օրը ձեր ընտանիքներում լինի, մի ժպիտ, թող այն ուրախությունը, այն խնդրությունը, այն երազանքները, որ ունեք 2020-ի հետ կապված, թող դառնան իրականություն։ Հաջողություն ձեզ, շնորհակալություն Սոֆի Դևոյան ջան, հրաշալի մարդ, հրաշալի անձնավորություն։ Ես էլ շնորհակալ եմ, որ դուք ինձ հրավիրեցիք, շատ շնորհակալ եմ։ Ես չէի կարող ձեզ մարտի 8-ի օրը չհրավիրել, որովհետև ես համարում եմ, դուք կանանց գեղեցկության սիմվոլ եք մեզ համար, եղեք միշտ այսպես գեղեցիկ։ Այսքան սիրելի բարեկամներ, մի մեդալի պատմությանն էր հայկական երկրորդի եթերում, իմ հյուրը Սոֆի Դևոյանն էր, կհանդիպենք։ Հաղորդման գործընկերն է Եվրոպայի Հայերի Միությունը։Մարդը նվաճում է, ճակատագիրը տնորինում։ Մի մեդալի պատմություն։ Եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։